Աշխարհում հայկական կոնյակ անունով հայտնի հայկական բրենդին արդեն երկար տարիներ մեր երկրի այցեքարտերից մեկն է։ Այս ժառանգությունը պահպանելու, արտադրանքի ծագումն ու որակը պաշտպանելու և միջազգային շուկայում դրա մրցունակությունն ամրապնդելու նպատակով 2024-ի մեկնարկեց «Տեխնիկական աջակցություն հայկական բրենդի աշխարհագրական նշման ստեղծման համար» ծրագիրը, աջակցելով Հայաստանում աշխարհագրական նշման համակարգի ձևավորմանը։ We are very pleased. Ուրախ ենք, որ մեր աջակցությամբ զարգանում է հայկական կոնյակի աշխարհագրական նշման համակարգը։ Հայկական կոնյակը բարձրարժեք արտադրանք է, և մենք շարունակելու ենք աջակցել դրա զարգացմանն ու միջազգային առաջխաղացմանը։ Հայաստանի գյուղատնտեսական արտադրանքի որակի հուսալի վերահսկողությունը կարևոր նախապայման է միջազգային շուկաներ մուտք գործելու նպատակով, և արդեն այսօր հայկական կոնյակի համար նոր հնարավորություններ են բացվում Արևելյան Եվրոպայում և այլ երկրներում։ Երկամյա ծրագրի արդյունքում մշակվել և կատարելագործվել են աշխարհագրական նշման կիրառման իրավական ու տեխնիկական հիմքերը։ Սահմանվել են արտադրանքի հստակ չափորոշիչներ, ստեղծվել են որակի վերահսկողության և սերտիֆիկացման մեխանիզմներ՝ արտադրանքի ծագումն ու համապատասխանությունը երաշխավորելու համար։ Զուգահեռ ուժեղացվել են ոլորտի պատասխանատու կառույցների կարողությունները, որպեսզի աշխարհագրական նշման համակարգը կարողանա արդյունավետ գործել նաև ծրագրի ավարտից հետո։ Ծրագրի կարևոր արդյունքներից է եվրոպական լավագույն փորձի տեղայնացումը, ինչը նոր հնարավորություններ է ստեղծում հայկական բրենդի միջազգային ճանաչելիությունն ու մրցունակությունն ամրապնդելու համար։ Սա մեզ համար կարևոր նախաձեռնություն է, քանի որ հնարավորություն է տալիս հայկական բրենդին ներկայացնելու որպես ինքնուրույն և պաշտպանված արտադրանք։ Աշխարհագրական նշումը միայն անվանում չէ, այն ներառում է ավանդույթներ, տերուար, տեղական սորտեր և արտադրության առանձնահատուկ տեխնոլոգիաներ։ Վստահ եմ, այս քայլը կբարձրացնի հայկական բրենդի տեսանելիությունը միջազգային շուկաներում։ Հայկական բրենդին պարզապես խմիչք չէ, այն իր մեջ կրում է Հայաստանի բնությունը, գյուղարտադրանքի համն ու բույրը։ Հայեցակարգից մինչև սերտիֆիկացում՝ հայկական բրենդի աշխարհագրական նշման ձեռքբերումները խորագրով շնորհանդեսին հաջորդեց խաղողից մինչև բաժակ լուսանկարների ցուցահանդեսը։ Ծրագիրը ֆինանսավորել է Եվրամիությունը, իրականացրել Էքսպերտիզ Ֆրանսը Ֆրանսիայի կառավարության աջակցությամբ։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։